Զուտ տեխնիկական խնդիր է, որը կարող եմ ես ներկայացնել, թե ինչպես եմ պատկերացնում։ Իսկ բայց մի կարևոր միսիա ունի, որի մասին դուք ասացիք, հենց համերաշխության խնդիրն է։ Ես չէի ուզեի ասել արբիտր, պարզապես կուզեի երկխոսության հարթակ, որտեղ Հանրապետության նախագահ պարտավոր է իրականում խոսել քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների, մարդկանց տարբեր խմբերի միավորումների հետ։ Դա իր պարտականությունն է։ Դա իր կարծում եմ պակաս կարևոր չէ։ Միգուցե կարող է հետաքրքիր չթվա, բայց ես կարծում եմ շատ կարևոր եւ առավելևս այսօրվա պայմաններում, երբ մենք մեր դժվարությունների մեջ ենք, այդ խնդիրը լուծելու պարտավորությունը Հայաստանի Հանրապետության նախագահ ունի։ Եվ երբ որ ամփոփում եք անելու կամ չանելու խնդիրը, օրակարգում ընդհանրապես գոյություն չի կարող։ Եվ վերջինը։ Ի վերջո այն մարդով կանգնում է այստեղ որպես Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու, այդ հանգամանքները պետք է հաշվի առնի, թե որ երկրի նախագահը ուզում ինքը դառնալ։ Սա Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարման կամ իրականությունն է, կամ քաղաքական իրականությունն է։ Եվ սրա հետ հաշվի չնստելը դեռևս չի նշանակում, որ դուք ճիշտ եք, հաշվի չնստելը ուղղակի նշանակում է, որ դուք կարող եք պարզապես խուսափել կամ չհավանել։ Բայց երբ որ հարցը լուծված է, ցանկացած դեպքերում կառավարման աքսիոմանն են ասում, դա որ պետք է ուղղակի կատարեք այդ պարտականությունները։ Մեր ենթակաների մեջ էր կան նախարարությունում, երբ որ խոսում ենք, ասում ես այսպիսի լիազորություններ չունեմ։ Բայց ունեն այդ լիազորությունները, ուղղակի չեն ուզում անել։ Այնպես որ կարծում եմ, որ Հանրապետության նախագահի դերը այս համանալության շրջանակներում լիազորությունները բավականին են, որպեսզի ինքը լիարժեք հանդես գա որպես իշխանության գլուխ, այդպես են Հայաստանի Հանրապետությունը, հա, այդպես։ Համաձայն կարողականքի համար դուք ինչ ուղղակ եք։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատուրյան, հանգամանալից պատասխանի համար եւ ձեր պատասխանից բխող եւս մեկ հարց տամ ձեզ, ասացիք, որ մեր քաղաքական դաշտի համար հարթակ կտրամադրեք, կհանդիսանաք քաղաքական երկխոսության համար, եթե ես ճիշտ հասկացա։ Ինչ եք կարծում, մեր ներկայիս առնվազն խորհրդարանական ընդդիմության պայմաններում շանսերը մեծ են, որ հնարավոր կլինի առհասարակ բերել մեր ընդդիմությանը կառուցողական դաշտ։ Մենք ինքներս էլ փորձում ենք ժամանակ առ ժամանակ, դեռևս ապարդյուն, որքան է գնահատում շանսերը, կկարողանանք թե ոչ։ Շնորհակալ։ Մի խնդիր կա։ Ի վերջո մեկի արչեվ դրած խնդիրներին եմ ուզում լուծել։ Պետք է հասկանալ, թե նպատակը որն է։ Եվ փորձը պետք է միշտ անել։ Երբևիցե պետք չի ասել, գիտեք ինչ կա, չստացվեց ու վերջ, չէ։ Նորից եմ կրկնում, ես նախագահ ինստիտուտը, նաև դուք որպես պարլամենտականներ, անընդհատ այդ պրոցեսի մեջ եք լինելու։ Հա, իհարկե պարլամենտականներին աշխատանքի ոչ է։ Կարող է այս պահին իրենք նպատակահարմար են գտնել, որ քաղաքական իրենց դիրքորոշում արտահայտելու այս ձև ավելի ճիշտ է։ Դա ոչ թե պետք է ընդունել արտառուց երևույթ, այլ պետք է ընդունել քաղաքական գործնեության ձև կամ միջոց։ Ես հասկանում, շատ լինում է, որ առանձին օրենքների հետ կապված այդպիսի քայլեր արվում են, բայց ընդհանրապես, քանի որ հասարակության որոշակի խավի վերջո ձայն է տվել նաև ընդդիմությանը, ընդդիմությունը այդ պատասխանատվությունը համոզված եմ, որ գիտակցում է, եւ այդ պատասխանատվությունը, որպեսզի կարողանա նաև իրականացնել, ինքը կարիք ունի համագործակցության։ Ընդդիմությունը միայն դրա համար չէ, որ ընդդիմություն լինի եւ իշխանության հետ հարցեր չլուծի, առավելևս երբ որ տեսնում ենք, որ համընդհանուր հարցեր ունենք, անկախ դրանից դուք ընդդիմություն եք, թե իշխանություն եք, հարցերը բոլորիս համար մեկ է։ Մեր երկրի անվտանգության